Շնորհակալ եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի սիրելի շրջանավարտներ, բուհի հոգաբարձուների խորհրդի հարգելի անդամներ, ղեկավարներ, ռեկտորատի հարգելի ներկայացուցիչներ, պրոֆեսորադասախոսական կազմի ներկայացուցիչներ, կառավարության ազգային ժողովի հարգելի անդամներ, ներկայացուցիչներ, հարգելի հյուրեր, նախ ուզում եմ բոլորիս և հատկապես շրջանավարտներին շնորհավորել այս հիրավի հիշարժան օրվա առիթով և ինչ կուզենայի ասել մեր շրջանավարտներին հատկապես այս օրը։ Մենք գտնվում ենք մի բուհում, որ ըստ էության կանխորոշել է Հայաստանի այսօրվա դիմագիծը բառիս բուն իմաստով։ Ինչ նկատի ունեմ, երբ Հայաստանի երկրորդ հանրապետությունում սկսվեց ինդուստրիալիզացիայի պրոցեսը, ամեն տարի այս բուհից դուրս էին գալիս հազարավոր ինժեներներ, ճարտարագետներ, որոնք ամեն օր վերափոխում էին, վերակառուցում էին Հայաստանը։ Այնինչ այսօր մենք ունենք, սկսած էներգետիկայի ոլորտից, ենթակառուցվածքների ոլորտով, քաղաքաշինության ոլորտով, հաղորդակցության, տրանսպորտային համակարգերի, ըստ էության դրա մեծ մասը սաղմնավորվել է այս պատերի ներսում։ Եվ հետաքրքիր մի գործընթաց տեղի ունեցավ երրորդ հանրապետության հիմնադրմանը զուգընթաց, տարօրինակ կերպով մեր գիտակցության մեջ սկսեցին վախեր հայտնվել տեխնոլոգիաների նկատմամբ։ Այն ամեն ինչ տեխնոլոգիական էր, հանկարծ անհասկանալի մի գործընթացով սկսեց ասոցացվել երկիրը մեր ազգային հատկանիշներին, մեր ապագային վնասելու և անօգտակար լինելու տրամաբանության։ Եվ այս միտքը զարգացնում եմ հետևյալի համար, որ ի վերջո երրորդ հանրապետության պատմության մեջ բոլոր այն պրոբլեմները, որ մենք ունենք, այդ պրոբլեմների մի հսկայական մասը կապված է տեխնոլոգիական այն բացերի հետ կամ տեխնոլոգիական ժամանակակից պահանջներից և տրենդներից հետ մնալու հետ, որը ցավոք սրտի մենք ունեցան։ Եվ ես ուզում եմ և հույս ունեմ, որ այս նոր ժամանակներում Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը, ավելի ճիշտ նրա շրջանավարտները, կվերգտնեն այն երբեմնի գործառույթը, ամեն օր Հայաստանը ավելի ու ավելի տեխնոլոգիական երկիր դարձնելու, որ ժամանակին ունեցել է այս համալսարանը և ընդհանրապես մեր բուհական համակարգը։ Եվ ես կարծում եմ, որ մենք Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան, ընդհանրապես մեր բուհական համակարգը պետք է դիտարկենք այս տեսանկյունից, որ Հայաստանը մեր բուհական համակարգի միջոցով պիտի օր առաջ դառնա առավել մրցունակ հենց տեխնոլոգիական ոլորտում։ Մեր կառավարությունը հրճակել է Հայաստանը տեխնոլոգիական երկիր դարձնելու ուղեգիծը, և սա չափազանց կարևոր է, և հենց ազգային պոլիտեխնիկական համալսարանի շրջանավարտների ամենակարևոր առաքելությունն է հաղթահարել այն պոտենցիալ վախերը, որ կարող են դեռ գոյություն ունենալ տեխնոլոգիաների նկատմամբ, որովհետև մենք տեսնում ենք, որ տեխնոլոգիաները գալիս են մարդուն ծառայելու, մարդկանց ծառայելու, հասարակություններին ծառայելու, և տեխնոլոգիաների այս ժամանակաշրջանում մենք տեսնում ենք անսպասելի միտումներ, երբ որ տեխնոլոգիայի դարում մարդը փորձում է ավելի ու ավելի մոտիկ լինել բնությանը, ավելի ու ավելի մոտիկ լինել իր ծագմանը և ավելի ու ավելի մեծ ջանքեր գործադրել շրջակա միջավայրը պահպանելու, պաշտպանելու, բայց մյուս կողմից շրջակա միջավայրը մարդուն, հասարակությանը, պետությանը, երկրին ծառայեցնելու։ Հարգելի շրջանավարտներ, ես շնորհավորում եմ ձեզ և ես ուզում եմ հավատալ, որ բուհից դուրս եք գալիս Հայաստանը ամեն օրվա հետ ավելի լավը դարձնելու առաքելությամբ։ Հայաստանը շարունակաբար տեխնոլոգիական
զարգացող եւ ի վերջո զարգացած երկիր դարձնելու առաքելությամբ եւ ես ուզում եմ ձեզ կանաչ ճանապարհ բարի երթ մաղթել այս հիրավի դարակազմիկ առաքելությունը իրականացնելիս։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ ձեր ծնողներին, ձեր ընտանիքի անդամներին, ձեր ուսուցիչներին, ձեր դասախոսներին եւ ձեզ համար կյանքի ճանապարհ բացած Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանին եւ շնորհավորում եմ ի վերջո մեզ բոլորիս, որ մեր երկիրը զարգացման ճանապարհին այսպիսի նոր ներուժ, նոր ավյուն եւ նոր ոգևորություն պիտի ստանա։ Շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով են պարգևատրվում միկրոէլեկտրոնային սխեմաների համակարգերի ամբիոնի վարիչ, Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, տեխնիկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Վազգեն Շավարշի Մելիքյան։ Ալգորիթմական լեզուների եւ ծրագրավորման ամբիոնի վարիչ դոցենտ տեխնիկական գիտությունների թեկնածու Սեյրան Սերգեյի Ավետիսյան։ Կապի համակարգերի ամբիոնի վարիչ պրոֆեսոր, տեխնիկական գիտությունների դոկտոր Սուրիկ Խաչիկի Խուդավերդյան։ Էլեկտրոնային տեխնիկայի ամբիոնի վարիչ պրոֆեսոր, տեխնիկական գիտությունների դոկտոր Գուրգեն Վիրաբի Բարեգամյան։ Վարչապետի շնորհակալագրերով են պարգևատրվում միկրոէլեկտրոնիկայի եւ կենսաբժշկական սարքերի ամբիոնի դոցենտ, տեխնիկական գիտությունների թեկնածու, մթնոլորտային սահմանային շերտի ակուստիկական խորազնման համար դետոնացիոն սոդարի մշակումը գիտական թեմայի ղեկավար Արման Արամի Վարդանյան։ Էներգետիկայի եւ էլեկտրատեխնիկայի ինստիտուտի տնօրենի տեղակալ ասպիրանտ Ալեքսանդր Արտաշեսի Դրնոյան։ Կապի համակարգերի ամբիոնի պրոֆեսոր, տեխնիկական գիտությունների դոկտոր Մարտին Ցոլակի Այվազյան։ Երկու մեր